Ողջույն ձեզ, քույրեր եւ եղբայրներ։ Այսօր հերթական մեր բնագից հաղորդումն է։ Հետաքրքիր է լինելու, հավատացեք։ Այսօրվա հիմնական մեր թեման, որ վերաբերվում է Հայաստանի Հանրապետությանը, իհարկե դա եկեղեցու հարցն է։ Հիշում եք, որ ես միշտ համեմատել եմ այսօրվա իշխանությանը եւ մանավանդ մեր իշխանության ղեկավարին, որ ինքը շատ նման է Լենին պապին եւ ոչ մի ձևի ինքը ոչ մի գաղափար, նոր գաղափարներ չի բերում Հայաստան։ Նորից հիշենք մուրճի մասին, ու իրա ձեռքում լավ կլինի ասենք չագուճի մասին, դրոշը խփած բրեն։ Ում համար է այդ չագուճը։ Մենք տեսնում ենք բանտարկյալները քաղաքական գործիչներ են։ Հիմա թազա ձևա սկսե լրացնելու, թազա թիրախելա, թե բացի եկեղեցուց, դա մեր մամուլն է։ Ինչ են անում։ Այն մամուլը, որը համարվում է օպոզիցիոներ, ասենք, երբ որ տենում են մեկը այնտեղ ռեկլամա տալի, մի բիզնեսմեն, որի հաշվին օպոզիցիոն մամուլը ապրում է, կանչում են այդ բիզնեսմենին, վախեցնում են, ինքը գալիս է, ասում է, տղեկ ջան, մենք ձեր ընկերն ենք, բայց ոչ մի ձևի չենք կարա էլ ռեկլամ անենք, որտեվ մեր բիզնեսին վտանգ է սպառնում։ Այդ մարդը նեղ միջավայրում իր շրջապատում ասել է, որ այս երկրի տերը ես եմ։ Հետաքրքիր է, որ իմ մասին ասել է, որ եկել է Մոսկվա ու իրան խոսք են տվել Մոսկվայում, որ ես լինելու եմ իրա ձեռքում կամ մինչև նոր տարի, կամ նոր տարուց հետո։ Դու ոչ թե այդ սուտը ասում ես միայն ու միայն որ քո աթոռը ամրապնդես, այ այդ սուտը ասում ես, որովհետև դու շատ փիս ինձանից վախում ես։ Պարզ ասեմ ձեզ։ Տեսեք ինչ տակտիկա է ընտրել մեր երկրի վերնախավը։ Ինչ որ ճիշտ է, ինքը չի քննարկում։ Ասենք, ասում են, որ խուզարկում են մեր տղաներին, երբ որ Սև լիճ են եթում եւ անցնում են ադրբեջանական դիրքով, որ հասնեն հայկական դիրք։ Ու հետաքրքիրը նա է, որ այն կողմ թողում են նույն քանակի մարդիկ, ինչ որ թողում են հակառակ վերադարձ։ Ինչի համար։ Պարզ չէ, որ հարկ եղած դեպքում ինքը այդ մարդկանց ադրբեջանցիները չեն թողելու հետ գան։ Հերքում չկա, նույն պաշտպանության նախարարության կողմից, որը շատ նենց կատաղի հերքեց փոխգնդապետ Նաիրա Գևորգյանի, այսպես ասածը, որ ադրբեջանցիները չգիտեմ ինչ են արել, եկել են, չեն եկել։ Ու ասեմ ձեզ, որ երբևիցե օդից խոսակցություն չի լինում, ոչ իմ կողմից, ոչ էլ իմ ենթակաների կողմից։ Մենք ունենք ստույգ տեղեկություններ եւ այդ մասով կարծում եմ, որ Նաիրա Գևորգյանի մոտ կա այդ տեղեկությունները։ Եւ դրա համար էլ խոսացել է, բայց տեսեք ինչ կատաղած սկսին հերքել։ Եթե համարվենք, որ այդ տեղեկությունը օրինակ ինչ-ինչ պատճառներով չի հաստատվում, ապա ինչի՞ չեք հերքում խուզարկության մասին։ Ինչի՞ չեք հերքում, որ դուք չունեք ոչ մի ձևի հանգստություն, ասենք, սահմանի վրա, հայտարարում եք, որ սահմաններում ամեն ինչ հանգիստ է։ Ինչի՞ չեք հերքում, մարդիկ բազմիցս դա ասում են։ Կամ ինչի՞ չեք խոսում այն միջազգային այն ատյաններում այն փաստաբանի, Սամվել Կարապետյանի փաստաբանի կողմից բարձրացված հարցերի շուրջ։ Ինչի՞ չեք խոսում։ Ինչ եք ընկել եկեղեցու հետևից։ Վերադառնում եմ, հիշեցնեմ Լենին պապին։ Հիմա սկսել է այն բանի տեղը ցիլինդր հագնել, ֆրֆռալ։ Միևնույն է, ինչ այդ մարդիկ հագնեն, միևնույն է, իրենք փողոցից եկած թափթփուկներն են։ Ոչ մի շանս, ոչ մի տեղ աշխարհում ինքը չունի հարց լուծի ի օգուտ Հայաստանի Հանրապետության։ Ինչի համար եմ այդպես ասում։ Տեսեք, ինչի սկսեց 44 օրվա պատերազմը, հիմնական պատճառը։ Ինչի չէր սկսվում այդ պատերազմը, ասենք, մինչև 20 թիվը, ու ինչի 16 թվին երկու օրում պատերազմը մի քանի օրում կարողացան կանգնեցնել։ Բացատրեմ։ Մինչև 20 թվականը եւ մինչև 16-ը, որ ես հաստատ եմ ասում, որտեղ ինքս այդ թեմաների մեջ էի, մենք ադրբեջանական կողմին հասկացում էինք, որ եթե սկսվի պատերազմ, մենք հարվածելու ենք նավթամուղին։ Պարզ ասում եմ ձեզ։ Եվ ադրբեջանցիները հասկանալով, որ իրենք չեն կարողանալու տակից դուրս գան, քանի որ հասցված վնասը լինելու է շատ ավելի մեծ, քան ասենք իրենց ենթադրող հաղթանակը, եւ դա համար նրանց դա զսպվում էր։ Ինչի Վրաստանը մեր զենք զինամթերքը թողում էր դեպի Հայաստան գար։ Այն ժամանակ էլ ամերիկացիները պահանջում էին, որ իրենք Վրաստանը փակեինք։ Մենք վրացիներին հասկացնում էինք, որ եթե դու զենքը չթողես գա Ռուսաստանից Հայաստան, ապա Ադրբեջանը մեզանից կուժեղանա շատ ավելի շատ, կսկսի պատերազմ, մենք կխփենք նավթամուղին, դուք կզրկվեք այդ գումարներից, որը ձեր բյուջեն բավականին մեծ տեղ է զբաղեցնում։ Դրա համար վրացիներն էլ ճամփեն չէին փակում։ Դրա համար պատերազմ չէր սկսում։ Ինչ եղավ, երբ որ եկավ Նիկոլ Փաշինյան։ Նա իմիջիայլոց ասեմ, ամբողջ միջազգային հանրությունը, եվրոպացիները, ամերիկացիները, որոնք այդտեղ մեծ գումարներ էին դրել այդ նավթամուղի մեջ, ամեն ինչ անում էին, որ պատերազմ չսկսի։ Այդ թվում Ռուսաստանը։ Ինչ եղավ հետո։ Եկավ Նիկոլ Փաշինյանը, հայտարարեցին, որ եթե լինի պատերազմ, մենք նավթամուղին չենք խփելու, այդ դեպքում ամբողջ աշխարհը Ադրբեջանին այսպես կոչված դաբրո տվեց, որ հարձակվի Հայաստանի վրա։ Ու այսօր էլ ամեն ինչ արվում է, որ իշխանությանը մնա Նիկոլ Փաշինյանը հենց այդ պատճառով։ Ինձ հանելուց պատճառներից մեկը նա էր, որ իմ մոտ Ամերիկայի դեսպանը երբ որ եկավ, Նախճիվանում երբ որ կռիվ էր սկսել, իմիջիայլոց ասեմ, տեսեք ինչ ա գրել ինձ մեր երկրի ղեկավարը։ Ինչի համար ենք մենք կռվում Նախիջևանի ուղղությամբ։ Չէ՞ որ այնտեղ այդ հողը, որտեղ մենք կանգնած ենք, մերը չէ, ինչի հետ չեք գալի։ Ես էլ իրեն պատասխանում եմ, եթե ես միտեղ պիտի որոշենք, որ Նախճիվանի ուղղությամբ միտեղ պետք է հետ գանք, իրանք էլ Բիչենեկի տարածքում, Բիչենեկի ուղղությամբ են մեր տարածքում։ Առաջարկում եմ այնտեղից իրանք դուրս գան, մենք էլ այստեղից դուրս գանք։ Իմիջիայլոց ասեմ, Նախճիվանում ուղղությամբ, Նախճիվանի ուղղությամբ մի քանի շաբաթ բավականին թեժ մարտեր գնացին, բայց ոչ մի սանտիմետր մենք հետ չտվեցինք։ Եվ Ամերիկայի դեսպանը ինձ հարց տվեց, ասեց, բա որ այդ տարածքի ամբողջ սահմանում չեք վախում, ասեցի, վախենում եմ, իհարկե վախենում եմ։ Բա ասեց, ինչ եք անելու, ասի, խփելու եմ նավթամուղին։ Հայաստանում ցավոք սրտի ստեղծում է մի իրավիճակ, որ չգիտեմ, մեր ժողովուրդը ոնց է ապրում, ոնց է դրան դիմանալու, ոնց է դրա տակ հարմարվելու։ Կարծում եմ, այն մարդիկ, որոնք սիրում են իրենց հայրենիքը, չեն կարող հարմարվել։